Նախագահ Արմեն Սարգսյանի բարձր դատարան դիմելու վերջնաժամկետի վերաբերյալ այնքան իրավական վեճեր եղան, որ անգամ խորհրդարանի իշխանական մի պատգամավոր փորձեց իրավական մեկնաբանություններ անել։ Հանրապետության նախագահը չի ուղարկել ուրեմն միջնորդությունը սամարական դատարան միջոցով։ Դա նշանակում է իրավունքի ուժով Օնի Գասպարյանը 3 օր հետո, եթե ժամկետը լրացել է, այսինքն մուտքագրման պահից, նա պետք է համարվի աշխատանքից ազատված։ Ի վերջո դեռ որքան ժամանակ ունի Հանրապետության նախագահը Օնիկ Գասպարյանին պաշտոնականելու հարցը սահմանադրական դատարան մտցնելու համար։ Փետրվարի 28-ին վարչապետի աշխատակազմը իր անհամաձայնությունը հայտնեց նախագահի առարկությանը։ Նախագահական այդ անհամաձայնությունը մուտք արեց մարտի 1-ին։ Ըստ սահմանադրական դատարանի մասին օրենքի, նախագահը այդ օրից սկսած երրորդ ժամկետում կարող է դիմել բարձր դատարան, բայց այս դեպքում հարցը կարգավորվում է մեկ այլ՝ զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքով, որը ևս 5 օր է տալիս նախագահին, ընդհանուր 8 օր։ Ցանկացած մեկնաբանման կիրառելու դեպքում նախագահի վերջնաժամկետը լրանում է փաստացի հաշվառնելը, որ այսօր էլ ոչ աշխատանքային է վաղը։ Օնիկ Գասպարյանին ոչ ոք չի կարող ազատել, սահմանադրությունը նրան հատուկ կարգավիճակ է տալիս։ Հետևաբար ըստ փաստաբանի Օնիկ Գասպարյանը կշարունակի մնալ գլխավոր շտաբի պետ, եթե անգամ վաղն էլ նախագահը չդիմի սահմանադրական դատարան։ Նախագահի հրամանագիրը, որով ազատվում է գլխավոր շտաբի պետը, հակասահմանադրական է, բուն հրամանագիրը չի կարող հակասահմանադրական չլինել։ Հրամանագրի հակասահմանադրականության մասին անգամ նախագահն էր հայտարարել, հետևաբար նա արդեն ոչ թե կարող է, այլ պարտավոր է դիմել սահմանադրական դատարան։ Նախագահն հստակ արձանագրել է, որ իր կարծիքով հակասահմանադրական է գործընթացը եւ ակտը։ Հետևաբար ինքը ունի պարտավորություն, ոչ թե ցանկություն, ոչ թե կարող է որոշել իրեն դուր է գալիս, դուր չի գալիս, այլ պարտավոր է դիմել սահմանադրական դատարան վիճարկելու նախագահի հրամանագրի նախագծի սահմանադրականությունը։ Ու սպասաբանի նախագահը պետք է դիմի բարձր դատարան, թե կուզմիայն այն պատճառով, որ սահմանադրական մարմինների միջև վեճին տրվի բարձր իրավական գնահատական։ Լիլիթ Սարգսյան, Հովհաննես Իշխանյան, Հայլուր։